Աշխարհում առևտուրը գիտեք փոխվում է, Ամերիկայի միացյալ նահանգներում այնպիսի խոշոր ընկերություններ, ինչպիսին Toys R Us-ը, Blockbuster-ը եւ այլն, ասենք դատարանները այս գործունեությունը օնլայն առևտրի զարգացմանը զուգընթաց։ Բնականում այդ մեխանիզմը կբացատրեք, որտեվ շահարկվում է, մեզ մի հատ մաչելի բացատրեք։ Ոնց է լինում, որ ԵԱՏՄ երկրից ապրանքը գալիս է մեր մոտ 6-7 անգամ էժան, բայց առևտրականներն ասում են մենք չունենք այդ շանսը։ Այդ մեխանիզմը ո՞նց է գործում։ Կա մենք նախորդ տարի ստեղծել ենք այն բոլոր պայմանները, որ բոլորը հավասար հարկային դաշտում լինեն։ Այսինքն երբ որ Wildberries-ը ապրանքա ներմուծում կամ Հայաստանի սպառողը ապրանքա գնում Wildberries-ից, ավելացած արժեքի հարկի վճարման պարտավորությունը արդեն տեղափոխվում է Հայաստան։ Այսինքն Wildberries-ը պարտավոր է վճարի ավելացած արժեքի հարկ այդ վաճառքի համար։ Այն ինչ որ ասենք փոքր ընդմիջին ձեռնարկատերից շատերը չեն վճարում, որովհետև գործում են շրջակի սահմանաչափով։ Այսինքն նույնիսկ կարելի է ասել, որ Wildberries-ը գտնվում է անհավասար մրցակցային պայմաններում վատ իմաստով, քան տեղական շրջակով աշխատող փոքր ընդմիջին ձեռնարկությունները։ Բնականաբար այն գնային առավելությունը, որը որ կա, մենք տասնյակ տարիներով քննարկում ենք, մեծ սուպերմարկետները ավելի էժան են ապրանքը վաճառում, քան փոքր խանութները, գնում են այդ ապրանքը, եւ դա իհարկե անգլերեն ասում են economy of scale-ի հարց է, այսինքն մեծ մասշտաբով առևտուր անելու ժամանակ ավելի էժան գնով ապրանքներին հասանելիություն ունենալ։ Հիմա ինչ-որ խնդիր լուծում տալու եք, այսինքն այս բարձր։ Մենք հիմա ուսումնասիրություն ենք անում, մեզ դիմել են մի շարք ընկերություններ, մենք ուսումնասիրություն ենք անում, որպեսզի հասկանանք, թե արդյոք կա մրցակցության խաթարում, թե ոչ, բայց միաժամանակ մեր գործընկերներին կարող են առաջարկել դիմել մրցակցության պաշտպանության հանձնաժողով, եթե տեսնում են մրցակցության խաթարում, եւ այնտեղ փորձեն լուծել իրենց խնդիրները։ ԵԱՏՄ տարածքից ապրանքը ուրիշ ուղությամբ ավելի թանկ է գալիս Հայաստան։ Վերջ 7 անգամ թանկ։ Չէ, այդպես չի կարող լինել։ Կարող է լինել այն, որ կարող է լինել այն, որ Wildberries-ից դուրս ապրանքները ԵԱՏՄ տարածքից ինչու են շատ թանկ հասնում, բայց Wildberries-ը ավելի էժան։ Դե, որովհետև այն տարբերակով, որով որ մեր փոքր միջին ձեռնարկությունները ապրանք են ձեռք բերում, դա ասենք 4-րդ, 5-րդ, 6-րդ ձեռքի վաճարկ, հա, այսինքն կան մի շարք միջնորդներ գործընթացի մեջ, հետևաբար գները ավելի թանկ են, քան թե Wildberries-ի դեպքում, երբ ուղիղ արտադրողը ապրանքը վաճառում է ուղիղ սպառողին։ Մենք վճարում ենք ամեն կատարած ռեյսի համար։ Կարծեմ հուլիս ամսից է սկսվել, այսինքն մենք դեռ մոտ 2 ամիս ենք սուբսիդավորում ենք։ Տեսնում ենք արդեն որոշակի դրական դինամիկա ապրանքների լծվածության կամ ապրանքների այս նոր ուղղությամբ աշխատելու ուղղությամբ պետք է առաջարկեն կառավարությանը երկարացնել սուբսիդավորման գործընթացը։ Իսկ քանի գողանա բիզնես այս ժամանակ։ Չեմ կարող հիմա ճիշտ գրեթե թվեր ասել, բայց կարող եք հարցում ուղարկել, մենք կպատասխանենք։ Բայց Wildberries-ի փախստը չի նախատեսվում։ Դե, տեսեք, մենք աշխատում ենք լիբերալ տնտեսական համակարգում, խրախուսում ենք օտարերկրյա ներդրումների ներհոսքը Հայաստան։ Մեր խնդիրը ապահովել հավասար մրցակցային պայմաններ բոլոր խաղացողների միջև, ապահովելով այն, որ նրանք, ովքեր որ ավելի նորարար են, ավելի հակված են նոր ներդրումների, խոշոր ներդրումների բարձր արդյունավետության, դրանք կարողանան զարգանալ։ Ես ձեզ մի բան ասեմ։ Հա։ Դե, մենք մեր առաջարկը, ես արդեն ասեցի, մեր առաջարկը նաև, որ իրենք նկարագրեն, թե ինչ է նշանակում անհավասար մրցակցային պայմաններ եւ դիմեն մրցակցության պաշտպանության հանձնաժողով։ Ինչերից են դժգոհում, ասում են 13 դոլար, Wildberries-ը երբ շատ են արել։ Իրենք 13 դոլար են վճարում, Wildberries-ը 2, ասում են ոնց է փաստում։ Ինչի համար։ Ապրանքը դնենք բան, ներդրման մաքսավերձման համար։ Դե, այդ այսպես ասենք փիլիսոփայական հարց է, որովհետեւ
որոշ տեսակի ապրանքներ, ասենք հիմա եթե ուզենամ գնամ սնիկերս բերեմ, չեմ կարողանա անեմ, որովհետև կա խոշոր ներմուծող, որը ունի պայմանագրեր, կարողանում է անհամեմատ ավելի էժան գնով այդ ապրանքը բերի Հայաստան, քան թե ես կարողանամ դա անել։ Ինչ նշանակում, որ այստեղ մրցակցության խաթարում կա կամ որևէ այլ բան, հա։ Միշտ կա, ասենք, գիտեք, մոտ 20 տարի առաջ Հայաստանում սուպերմարկետներ չկային, գները բարձր էին, ստեղծեցին սուպերմարկետները, արդյունավետության, էֆեկտիվության հաշվին ապրանքի վերադիրները էապես իջան, այսինքն այս ամենի ինչ-որ տեղի ունենում, պետք է չմոռանանք, որ գլխավոր մարդ ու տեսանկյունից պետք է նայել այս ամենի ինչին, դա սպառողն է, եթե կա ստեղծվել ավելի լավ, ավելի հասանելի ծառայություն Հայաստանում, ապա դա շատ լավ է, որովհետև սպառողները, հարցրեք տասնյակ կամ հարյուրազարավոր սպառողներին։ Ասենք, եթե ես ձեզ հարցնեմ, դուք Wildberries-ից ինչ-որ բան առել եք, թե չէ, պատասխանը պարզ է դրական է լինելու, և հետևաբար առաջարկում եմ, դուք էլ պատասխանեք։ Դե այդ բագերի մասին ընդհանուր առմամբ փոսակցությունները սկսվել են երևի մի 2-3 շաբաթ առաջ, և այն, որ պեյքը շատ արագ կարողացավ արձանագրել և դրացիչ են մարտիկ բագերը, մոտապես 3 ամիսը մարտիկ է։ Դե կարծում եմ, որ պեյք գործընկերները լավ են աշխատել այս առումով, դրացիչ հակային պարտավորություններ են ստեղծել։ Հարցում ենք, ինչու՞ նոր իմացան։ Մենք աշխատում ենք, չէ, ես անձամբ դրա մասին իմացել եմ երևի օգտվում են։ Այդ հասցեն փոխելով ապրանքներ դրա։ Չէ, չեմ կարծում, չէ։ Քերոքան տնտեսվարողները դժգոհում են, ավելի ճիշտ մտավախություն են, որ եթե այսպես շարունակվի, ես վերջին հարցն եմ։ Հունվար կամ փետրվար ամսին այլևս այստեղ իրենք հնարավորություն չեն ունենա ապրանք վաճառելու, դա իրենց ապրուստի միակ միջոցն է, այսինքն Wildberries-ն ամբողջ ցանցը տարածվելու է Հայաստանում ու իր քաղաքացիներն այդպես իրենց առաքյուրը կանեն, իսկ իրենք չեն ունենա աշխատանք։ Ես մտավախությունը սա է։ Դուք սրա վերաբերել, դուք ասում եք, եթե լա ավելի լավ հնարավոր։ Օրինակ գիտեք, այսպեսի ստատիստիկա, որ աշխարհում բացվող ռեստորանների 90%-ը հենց առաջին տարում էլ փակվում է։ Գիտեք այսպեսի ստատիստիկա, շնորհակալություն։ Այսօրվա 18 տարեկան մարդը իր կյանքի ընթացքում 15 անգամ մասնագիտություն կփոխի, որովհետև իր մասնագիտությունները, ասենք, ընթացքով վերանալու են։ Հա, իսկ կյանքը արագ է հիմա շատ արագ զարգանում, փոխվում են տեխնոլոգիաները, պետք է անընդհատ կրթվել։